Առողջապահական համակարգում հնարավորություն կտրվի բարձրացնելու բժշկական ասոցիացիաների դերակատարումը, որը կնպաստի բժշկական օգնության և սպասարկման որակի բարելավմանը։ Պատգամավորներ Նարեկ Զեյնալյանի և Լուսինե Բադալյանի հեղինակած բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ նախատեսող օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ քննարկվել է առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստում։ Նախագծի նպատակն է հնարավորություն տալ բժշկական ասոցիացիաներին զարգանալու և ըստեղության նախագծով կանոնակարգում ենք բժշկական ասոցիացիաների և առողջապահության նախարարության հարաբերությունները։ Նախագիծը բավականին երկար ժամանակի ինչ մշակվում է, շուրջ 1 տարի, այն քննարկվել է թվով 22 մասնագիտական ասոցիացիաների հետ, համենայն դեպս այն ասոցիացիաների, որոնք արձագանքել են հրավերին և մասնակից են դարել կազմանը նախագծի, բազմաթիվ առաջարկություններ են հնչել իրենց կողմից, որոնք մեծ ամասամբ ընդունվել են։ Միջազգային փորձի ուսումնասիրությունը վկայում է, որ բժշկական ասոցիացիաները բազմաթիվ երկրներում օրենքի ուժով օժտված են մի շարք կարևոր լիազորություններով, որոնք փոխադարձաբար լրացնում են լիազոր մարմինների կողմից տարվող աշխատանքները։ Սահմանվել են որոշակի չափորոշիչներ, որոնց համապատասխանելու դեպքում ասոցիացիաներն ակտիվ համագործակցություն կունենան առողջապահության նախարարության հետ։ Նախագծի համահեղինակ Լուսինե Բադալյանը տեղեկացրել է, որ սահմանված չափորոշիչներով չեն սահմանափակվելու ասոցիացիաների գործառույթները։ Դրանք մշակվել են համատեղ՝ հաշվի առնելով ասոցիացիաների կարծիքներն ու մոտեցումները։ 2016 թվականից ուժի մեջ է մտել սպանդանոցների գործունեությունը կանոնակարգող օրենքը։ Օրենքը տարբեր պատճառներով չի կիրառվել, մենք մի տարի առաջ անդրադարձանք և խստացրինք։ Տնտեսվաղողների կողմից բավականին թվով սպանդանոցներ են հիմնվել, որոնք արդեն փակման եզրին են, որտեղ տեսչական մարմնի վերահսկողության գործիքակազմը թույլ է, և մենք շուկայում այսօր պետք է իրավացիորեն նշենք, որ շատ փոքր քանակությամբ սպանդանոցային ծագման միս ունենք։ Հիմա օրենքը խստացնում է դա, և ոչ սպանդանոցային ծագման միսը ենթակա է բռնագրավման ոչնչացման։ Մենք հստացնում ենք օրենքը, որպեսզի հնարություն ունենանք առողջություն ունենալ շուկայում։ Հարցը քննարկվել է տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովում։ Քննարկվել է նաև սննդամթերքի անվտանգության, պետական վերահսկողության մասին և բուսասանիտարիայի մասին օրենքներում լրացումներ և փոփոխություններ նախատեսող օրենսդրական փաթեթը։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Աշխեն Շիրվանյանը պարզաբանել է, որ խնդիրը վերաբերում է պեստիցիդների և ագրոքիմիկատների ներմուծմանը։ Նախաձեռնության նպատակը սննդամթերքի անվտանգության, պետական վերահսկողության և բուսասանիտարիայի ոլորտներում հրատապ լուծում պահանջող խնդիրներին հնարավորինս արագ հանգուցալուծում տալու անհրաժեշտությունն է։ Պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում երկրորդ ընթերցմամբ քննարկվել է ոստիկանության մասին օրենքում լրացում կատարելու մասին և տեխնիկական անվտանգության ապահովման պետական կարգավորման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Առաջարկվում է օրենսդրական նախադրյալներ ստեղծել պարեկային ծառայության կազմում ջրային պարեկային ծառայության մասնագիտացված ստորաբաժանման ստեղծման համար։ Երբ որ մենք խոսում ենք ջրային տարածության մասին, այստեղ ոչ մի հստակ ֆունկցիոնալ բազա ըստեղության չունի ոստիկանությունը, և այս տեսանկյունից շատ կարևոր է հստակ օրենքի մակարդակում սահմանել լիազորություններ, որոնք հետո իրավաչափորեն մեր ոստիկաններ կգիրառեն տեղում։ Ըստ այդմ սահմանվել են այդ լիազորությունները, որոնք վերաբերում են հենց ջրային մակերևույթում արդեն ոստիկանական ֆունկցիայի իրականացմանը, ընդ որում հստակ նշվել է նաև նպատակը, չեն կարող պարզապես անընդհատ անհանգստացնել, այսպես ասեմ, մեր զբոսաշրջիկներին կամ այլ քաղաքացիներին, կա հստակ հիմքեր, թե երբ ոստիկանությունը կարող է միջամտել տարբեր իրավիճակների և կիրառել իր լիազորությունները։ Ըստ ուսումնասիրությունների, հատկապես ջրային, խոշոր ավազանային հատվածներում ևս կարիք կա հասարակական կարգի անվտանգության ապահովման ու պահպանության։ Այս տեսանկյունից թիրախավորվել է հատկապես Սևանա լիճը։ Ստեղծվել է մասնագիտացված ստորաբաժանում, մշակվել է հայեցակարգ, գնահատվել են առկա ռեսուրսները լճի տարածքում, ջրային ոստիկանության մասով կարիքները և կրթական այն գործընթացը, որով պետք է անցնեն պարեկները, որպեսզի հավակնեն դառնալ ջրային մասնագիտացված ստորաբաժանման մասը։ Ծառայությունն ավելի բարդ և վտանգավոր է, քան ցամաքային հատվածում պարեկային ծառայության իրականացումը։ Եվ ըստ այդմ մասնագետները պետք է անցնեն լրացուցիչ վերապատրաստումներ ունենալով արդեն ցամաքային հատվածի փորձառությունը։ Վերապատրաստման ընթացքում կստանան ջրային մակերևույթի ծառայության իրականացման առանձնահատկություններին, Սևանի բուսական և կենդանական աշխարհին վերաբերող ընդհանրական գիտելիքներ։ Գործնական հատվածում լճի տարածքում պարեկները կծանոթանան գործընթացին, պատրաստելով պաշտոնական մեկնարկին, որը կլինի 2023 թվականի հոկտեմբերին։ Սևանի տարածքում նախատեսվում է ունենալ 4 հենակետ։ Ստատիկ և մոդուլային շենքային պայմանների շրջանակում կապահովվում
ժողովի անձնակազմի հարմարավետ տեղակայումը, որպեսզի պարեկները կարողանան արագ արձագանքել տարբեր իրավիճակներին։ Ձեռք են բերվելու ջրային տրանսպորտների փոխադրամիջոցներ, ակնկալվում է ունենալ նաև փակ տանիքով նավակներ շուրջ տարյա ջրային պարեկային ծառայություն ապահովելու համար։ Մեր հիմնական խնդիրն առավելապես մեր քաղաքացիների անվտանգության երաշխավորումն է՝ տեղում եւ հասարակական կարգի անվտանգության ապահովումը։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկված մի շարք օրինագծերով փոփոխություններ են առաջարկվել վարչական իրավախախտումների վերաբերյալ եւ հարկային օրենսգրքերում, պետական տուրքի մասին լիցենզավորման մասին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների մասին օրենքներում։ Էկոնոմիկայի նախարարության կողմից ներկայացված նախագիծը, որով սահմանափակ պատասխանատվության ընկերություններին հնարավորություն է տրվում 3 ամիսը 1 եռամսյակը 1 շահաբաժիններ վճարել, այսինքն ճկունը, ավելի ճկունություն ենք հաղորդում բիզնեսին, եւ այսօրվա նախագծով կարգավորումներ մտան ակցիզային հարկերի մասով, ինչպես գիտեք, մենք ունենք ակցիզային հարկերի ցանկ ու ժամանակացույց ալկոհոլային ապրանքների, խմիչքների ծխախոտի եւ բենզինի ու կսայուղերի մասով, ու այդ կանոնները սահմանեցինք դրույքաչափերը, ինչպես նաև առաջիկա 3 տարվիների համար խաղի կանոնները, որպեսզի արտադրողները, ներմուծողները, վաճառողները իմանան ինչ դրույքաչափեր են գործելու եւ եթե փոխվեն, ինչ տրամաբանությամբ են փոխվելու։ Բավականին բուրըն քննարկում ունեցանք մասնավորապես ծխախոտի ակցիզային հարկի հետ կապված, որովհետև կարծիքներ կան, որ դրանք պիտի ավելի ագրեսիվ բարձրացվեն, բայց ընդունեցինք այն տարբերակը, որ դրանք առաջիկա տարիներին կբարձրանան 10-10%-ով։ Մինչև երկամսյա ժամկետով հետաձգվել է ընդերքի մասին օրենսգրքում, ինչպես նաև թմրամիջոցների եւ հոգեմետնյութերի մասին եւ կից օրենքներում փոփոխություններ նախատեսող օրենսդրական փաթեթների քննարկումը։ Նախագծերը հանձնաժողովներում արժանացել են դրական եզրակացության։